Ենքան հպարտ էինք, ենքան լավ էինք զգում մեզ, որ երկրի նախագահ, պաշտպանության նախարարը և նրանից հետո բոլոր, ով խոսում էր այս տարիների ընթացքում, ասում էին, որ տարածաշրջանի ամենահզոր բանակն է։ Ու հանկարծ մի քանի օրվա մեջ պարզվեց, որ մենք շատ թույլ ենք մեր հակառակորդից, որ մենք զենք չունենք անգամ։ Պատկերացրեք, դա գալիս է հիմնականում մեր վերևների, ղեկավարների շատ սխալ արտաքին քաղաքականություն, քաղաքականությունից։ Շատ զարմանալիորեն երեք նայում ենք, երեք առաջիոր նայում ենք լուրերը և տեսնում ենք, որ այն տանկը, որ երկու տարի առաջ մերոնք շահել են, նոր եկել հասել է, նոր են բերել, ինչի չէին բերում երկու տարի առաջ։ Այն զենքերը, որ մենք գնել ենք վարկով թեկուս, 200 միլիոներ իշխաներ մինչև հիմա տեղ չի հասնում։ Սա շատ վատ քաղաքականության արդյունք է։ Իսկ որ մեր օլիգարխները, մեր պաշտոնատար անձիկ կերան էս հանրապետությունը ոչ միայն պաշտպանության փողեր, այդ ակնհայտ է, այդ բոլորս դիտենք, ում էլ հարցնեք, կանգնացնեք այդ խոսքերը կասի։ Այն գեներալները, որոնք շքեղ առանձնատներ ու այդ շքեղ մեքենաներով են մանեն գալի իրանց աղջիկները, տղաները, պարզասախ դրա հետևանքն է, կոռուպցիայի հետևանքն է։ Գիտեք, օրինակ այս ապրիլյան օրերին, 4 օրերին, ասում ենք մենք շատ միասնական ենք ու ինչ կան, մենք միասնական չենք, մեր երեխաներն են միասնական, են ազգը պահպանող, սահմանի վրա պահպանող երեխեքը, շատ ափսոս։ Եթե մենք միասնական ենք, դուք երևի խորհրդարանի այդ նիստերը բանը երևի դե գիտեք, ժուրնալիստները գիտեք ոնց անդանում, իրար միս են ուտում ուղակի, չեն ամաչում, բա իրանց վերապահված է, չէ, ժողովուրդը իրանց թույլ են տվել, որպիսի կարողանան ժողովրդի մասին մտածեն, հիմա պետք է ամեն ինչ թողվի, այդ միլիարդավոր դոլարները, որոնք կուտակել են, ամեն մեկը, հայրենասիրությունը գալիս է հայրենիքը սիրելուց, ոչ թե գորգորալուց կամ գորազ գոչես, ասես ես սիրում եմ հայրենիքս, գործով պետք է ապացուցի, հիմա էլ ուշ չի, հիմա կարող են գործարաններ աշխատացնել, չնայած սա թալանել են գործարաններ արդեն, ու դրան նպաստել է Իրանը, Իրանը լրիվ թալանած ինքը վերցրեց Իրան, ինչա որ ստեղ հանկարծ չփորձվեն, որտեվ այն առաջի պատերազմական տարիներին Արցախյան, մերոնք ստեղ զենք էին արտադրում, կրակում էին, ուղարկում էին ռազմաճակատ եւ այլն։ Եվ ո՞նց է Ադրբեջանը առելա Մոսկվայից, իսկ իրանք չէ, թող իրանք էլ ունենային, այդքան զոհեր չէինք տա, լրիվ ջահելությունը կոտորվեցին, ինչի համար։ Այո, այն երեխան, որ ասմա 8 հոգի էին, պամպուշ զանգեցի, պամպուշ չկար, ասին եկեք, չեմ հիշում, փորձող անելով, ոնց եմ եկել, ոնց եմ հասել, ինչի չպետի լիներ, ինչի չպետի լիներ, մարդիկ կան, շենքեր ունեն, եսի մինչեր ունեն, ինչի պամպուշ չպետի լիներ, որ են երեխեն մեր հայրենիքը պաշտպաներ։ Կարծում եմ, որ մարդիկ, ովքեր որ բիզնեսը զբաղվում, իրանք եթե հարկերը օրինականորեն ամեն ինչը վճարեն, բնականաբար էլ մենք բյուջեի պակասով չենք ունենա ու այդ գումարները ճիշտ կբաշխան։ Գործարաններ կնպաստեն, եթե մեր կառավարության անդամները նանցը պահեն իրենց ուշադրության կենտրոնում։ Առանց կառավարության անդամների դժվար թե մեր բիզնեսմենները նման հարցին լուծում տան։ Պետք է մեկը ուզի որ տան, թե չէ իրանք կամավոր, որ պետք է հանեն տան, չեն տա։ Չէի ասի բոլորը, բայց օգնողներ կան, ես այդպիսի մարդկանց գիտեմ, նա չի որ չեն անում, անում ինչ մասշտաբով է արվում, էդ է հարցը։ Արդյոք բոլոր գումարները տեղ հասնում են, էդ է հարցը, նվիրատվությունները, հարցը, մնացած բոլորը տեղ հասնում են, էդ է հարցը։ Մենք դեռ 94-ից 22 տարի մենք պետք է շատ ուժեղ պատրաստվեինք, դրանց սպառազինվեինք, զինվեինք, գործարաններ ունենայինք, զինամթեր կարտադրող գործարաններ։ Դա չենք արել, որովհետև մեր վերնախավը մտածում են 7 պորտ ապահովելու մասին, հենց դա է պատճառը։ Մենք գործազուրկ ենք, հիմա տվյալ դեպքում մեր մասին չի, մենք թոշակառու ենք, մեզ չեն ընդունի, բայց մեր ջահելությունը այն ժամանակվանից մինչև հիմա, որ պատրաստվեին դրան, մենք շատ հզոր կլինեինք,
բայց հիմա էլ ենք հզոր, մեր հայրենասիրությամբ, մեր երկիրը պահելու տոգորումով եւ այն բոլոր ատրիբուտներով, ինչ պահանջվում է հայրենիքը պահել որպես հայրենիք։ Ու մեզ որևէ վտանգ Թուրքի կողմից կամ ադրբեջանցու կողմից չի սպառնում։ Սա պետք է իրանց համար դաս անեն մեր ղեկավարությունը, մեր վերադասը, որ այդ միլիարդներ դզելով չի, որ դառնում են ազգի համար պիտանի մարդ։ Այսօր պետք է, որ իսկապես մեր բանակը հզորացնելու համար զենք առնել։ Զենք առնել մենք, եթե բյուջեն մեր այսօր իսկապես գուցե քիչա բյուջեն, քիչա, այն փողերը, որ տարել են, 10 միլիարդ է, 5 միլիարդ է, պիտի բերվի, դա ժողովուրդը պիտի պահանջի, դա ոտքի կանգնի ու ուզի այդ օլիգարխներից, այդ պաշտոնյաներից, որոնք կերան ու հանգիստ իրանց համար վայելում են, դրանք այդ փողերը պիտի բերեն և պիտի հզորացնել մեր բանակը, որովհետև ուրեմն միշտ նաև իմ երկերում եմ ես ասում, որ հողն արյունով են պահում, իմացեք, բայց նաև թույլ ազերին չեն սիրում, ուժեղ էլ ինչ ուզում ես արա, ոչ մեկը անիտը չի մեղադրում քեզ, ինչքան թույլ էլ անգել, խնդրենք սրան, նրան, ես երկրին, են երկրին, սուտ բաներ են, ուժապետ, մենք շատ մեր բանակի տղաների ոչին շատ բարձր է, բոլորս դիտենք, ես իրաց ցավը տանեմ, ես բոլոր սահմանային կետերում համերներ եմ տվել տարիներ շարունակ, նաև հիմա զորամասերում շատ բարձր է, մեր ամեն մի տղան մի առյուծ է, բայց առյուծն ինչ անի, երբ որ դեմը ինքը ճանկերով դիմացը զենքերով, և շատ վատ էր, որ մերոնք անսպասելի ընկան այդ բանի տակ, մեր ղեկավարությունը, պաշտպանության նախարարության պատասխանատու մարդիկ շատ վատ են աշխատել այդ տարիների ընթացքում, հուսանք, որ սրանից հետո լավ լինի։